Արբայականը երկիր մեդիայի եթերում շարունակում ենք ներկայացնել երկիրը, երկիրը շարքի այսօրվա թողարկումը 5 գյուղում այսօր արդեն միասին եղել ենք, սա 6-րդն է։ Հիշեցնեմ, որ մենք գտնվում ենք Հայաստանի Հանրապետության Արագածոտնի մարզի Աշտարակի տարածաշրջանում։ Գյուղը, որ եկել ենք, կոչվում է Սասունիկ։ Սասունիկի մեջ է մտնում նաև Կարինը, որպես առանձին բնակավայր, չնայած երևի ճիշտ կլինի ասել Սասունիկի մի թաղամաս։ Սասունիկը մեր համեմատաբար նոր գյուղերից է, 1960-ական թվականներին է հիմնադրվել, բավականին մեծ բնակավայր է, բավականին մեծ գյուղ է, ու եթե դուք դիտեցիք մեր կադրերը երկնքից, մեր թռչող տեսախցիկի օգնությամբ, կան եռահարկ շենքեր, թվով 16, յուրաքանչյուրում 20-24 բնակարան կան, 54 առանձին կառույցներ, որոնցում 4 բնակարան են, ընդհանուր առմամբ մոտարապես 1100 տնտեսություն, իսկ ընդհանուր առմամբ Սասունիկում բնակվում է շուրջ 4000 մարդ։ Արտագաղթ, պատկերացրեք, որ գոյություն չունի, պատկերացնում եք, արտագաղթ այս շրջաններում չկա, որովհետև մարդիկ աշխատանք ունեն, գործ ունեն, հողը բերի է, հողը իր պտուղը տալիս է, իր արդյունքը տալիս է։ Մանավանդ, որ վերջին շրջանում երկու խոշոր գինեգործական ընկերություններ էլ այստեղ կառուցվել են, իրենց արտադրանքն են տալիս ու անընդհատ աշխատողի կարիք ունեն։ Ու կենցաղային որևէ պրոբլեմ, որևէ խնդիր այս գյուղը չունի, ինչպես մեր նախորդ գյուղերից մի քանիսում էլ ես նշեցի, զարմանալի է, բայց խնդիր չկա։ Նույնը օրինակ պնդում է Արմանը, ողջույն Արման, Արմանը գյուղապետն է, Սասունիկ լավ համայնքի 8 թվականից աշխատում է։ Խմելու ջրի պրոբլեմ ունեք։ Խմելու ջրի պրոբլեմ ժամով էր 6 ժամ, բայց այս պայդրությամբ ուրախալի փաստ ունենք, արդեն 20-25 օր է մեր Կարին թաղամասը ամբողջությամբ օգտվում է 24 ժամյա ջրամատակարարում։ Ամբողջ Սասունիկն է թաղամասն էլ է դա։ Սասունիկի համար նոր աշխատանքներ են տարում, երևի մոտ ժամանակները Սասունիկն է կդառնա 24 ժամ։ Անբան մարդիկ շատ ունեն։ Անբան մարդը միշտ էլ բոլոր տարիների ընթացքում անբան է եղել, ոչ չունենք։ Ով աշխատում է, ապրում է, գյուղացին պետք է աշխատի, գյուղացու հույսը պետք է լինի ինքն իր աշխատանքը, իր հողը, իր անասնապահությունը, իր խաղողի այգին։ Դպրոցում քանի աշակերտ։ Մի դպրոցում 330 աշակերտ ունենք, մի դպրոցում 125-4, հա։ Մանկապարտեզ։ Մանկապարտեզ ունենք 80 տեղանոց մանկապարտեզ։ 2017 թվականին քան երեխա է ծնվել։ 17 թվականին ծնվել է 41 երեխա։ Հաշվ առած փաստերով ունենք 13 մահ։ Մշակույթի տուն ունենք։ Մշակույթի տուն ունենք իր աշխատողներով, իր բարի խմբով, բարի խմբերով, շախմատի խմբակներով, գորգագործներով, հա, խնդրեմ ընդ մոտիկանանք նկարեք, էլի մենք հատուկ գորգագործների սենյակ ունենք։ Ինձ հետաքրքիր է աշխատող մարդը, պիտի այցելենք աշխատող մարդկանց, աշխատող Սասունիկցիների հանդիպենք։ Վերջում, եթե հարմար կլինի, մեր Սասունիկի մշակույթի տան պարի խմբի երեխաների կատարմամբ մի խրոխտ հայկական պար, եթե պարել գիտեն։ Ժողովրդական պարի խմբամերը բոլոր պարելներ։ Վերջում կստուգենք, դա իհարկե մեր թողարկման ավարտին, իսկ հիմա շրջում ենք Սասունիկ լավ գյուղում, ուր ապրում են աշխատող առարող մարդիկ, ովքեր գիտեն, որ մեր երկիրը աշխարհի ամենալավ երկիրն է։ Շրջում ենք Սասունիկ գյուղով, մտնում ենք տներից պատահականը կամ առաջին պատահածը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Երկիր Մեդիա, Վարդան։ Աշոտ։ Ինչ է կամ, ինչով եք զբաղվում, դաշտավարություն, խաղաղագործություն, անաստապահություն։ Ամեն ինչ, ամեն ինչով։ Ձեր անաստագոմն է այստեղ, ձեր այգին է այստեղ։ Չէ, իմը այգին վիրևը առանձին տեղեր ունեմ, եւ ասենք ծորն էի ցանում, ասենք գարի, ամեն ինչ, դե անասունի հիմար ինչ է պետք։ Անասունին կեր է պետք, ծորենը հողանասունի համար չեք ցանում։ Չէ, ասում եմ, եվ ծորեն, եվ գարի, դե գարին է, ասենք խոզի համար, դե ստեղ էլ… Շատ խոզ ունեք։ Ոչինչ։ Ստեղ են։ Հա։ Հատ նայենք, էլի։ Եկեք էս անիս նայենք։ Այս էլ խոզանոցն ու… Այս էլ խոզանոցն ու… Ահ, խոզուկները… Ահ, փոքրիկ խոզուկները, փոքրիկ, ասենք պարտիայն
Խոչկորները։ Այնտեղ կա 20 գորական, 15 գորական, 5 գորական։ Կա 4 ամսեգան, այտենց ասեմ։ Այս 5 գորականները բավականին շատ են, հա։ 16 հատ։ Հիմա հենց մի 16 հատ։ Այսինքն մի մայր խոզը։ Մի մայրը 17 հատ է բերել, ասենք։ Այն մեկը ուշացած։ Տասնը ես խոզաբուծությունից բան չեմ հասկանում, բայց 17-ը շատ չի։ Դե հիմա չէ, նորմալ է, թե արտարոց դեպք է։ Եթե բաշարեցիր, պահեցիր, նորմալ է։ Հավելել ունեք լիքը։ Չմնա տագերն էլի։ Դե բա գյուղացի մարդ ենք, եթե բդի պահենք, ամեն ինչ ունենանք։ Փակենք։ Հա, փակեք։ Չմրցան խոզերը, հա։ Հա, այդ ձախերը չմրցան։ Այդ փոքրիկ խոշկորները հիմա ճիշտ է, մարանը պատրաստ չի, ասի ես խաղագործությամբ եմ զբաղվում, հիմա մարանը պատրաստ չի, կտենակ, այնտեղ գինու տեսականները կա, հենց պիտի հյուրասիրենք, որ մենք ծանոթ անծանոթ չենք նայում, լրիվին հյուրասիրում ենք։ Խմող, չխմող չեք նայում, զորող խմածնում։ Չէ, եթե մտա ախորժակը բացի, տեսնելուց մի ախորժակը բացի։ Մի գնանք մարանը տեսնենք։ Իհարկե։ Եթե մեքենա լիներ այստեղ, հաստատ ընկելեր փոսը, ես երբ եք փորել, ո՞նց եք փորել։ Եսի լրը ձերքով։ Որպեսի գինին զովտեղում լինի, չճանա, չթթվի։ Այսինքն եթե ինքը սկսում է խմորում իրա, այսինքն աստիճանաբար, ոչ տաքը, ոչ էլ ասենք սարը, ինքը աստիճանաբար, գինի սիրում է այդ ձև։ Եթե երբևէ առիթ կունենաք, սիրելի հեռուստադիտող, գալ Սասունի գյուղ, անպայման այցելեք Աշոտի տուն, իջեք մարանը, որը շատ ավելի լավ տեսք ունենա հետագայում, չէ, ավելի կահավորված, բայց հանկարծ ներքևում գինի չխմեք, որովհետև մարանից, այս հորից կամ այս փոսից հաստատ դուրս չեք գա։ Ասացի, որ Սասունիկը մեր համատաբար երիտասարդ գյուղերից է, Հայաստանի տարբեր շրջաններից են եկել բնակիչները։ 20-րդ դարավերջին, երբ ադրբեջանական ԽՍՀ տարածքում սկսեցին նեղել հայությանը, տարանվեցին շատ գյուղեր, գետաշենցիներից 15 ընտանիք եկավ նաև Սասունիկ։ Հետո մի մասը տեղափոխվեցին, իսկ 3 ընտանիք մնաց, նրանցից մեկն էլ Բայանդուրի, պարոն Բայանդուրի, բարի լույս։ Ընտանիքներ, մարդը թողեց իր գյուղը, իր գետաշենը, եկավ, հիմնավորվեց այստեղ, հարմարվել եք։ Հարմարվել ենք, ոչ չհարմարվենք, մեր Հայաստանն է, հայ ժողովրդն են, մեր տեղը ստեղ է։ Այն էլ էր մեր Հայաստանը։ Հա։ Սա ինչ է, խաղող է, հա։ Հա, այսի խաղող է։ Ես գիտեմ շատ գետաշենցիները, օրինակ գետաշենից բերել են փոքրիկ տնկիներ, նույն խաղողի, նույն մալինայի, նույն չգիտեմ մի քանի բանի, դուք էլ եք բերել ինչ-որ բան։ Ես ճիշտն ասած չեմ բերել, բայց ստեղի խաղողներն էլ շատ լավը, ես դրա սորտերից բերել եմ, այս փոքր տարածքում ամեն սորտի խաղող կա։ Ձեր հիմնական տնամերձը տան դիմաց էր կարծես։ Հա, այնտեղ է, այնտեղ հստա, այնտեղ ունենք, այնտեղ մեր տնամերձը այնտեղ է։ Էլ ինչ եք մշակում։ Ծառատեսակներ, պտղատ ու այդ բան էլ ծառերը։ Հիմա այստեղ ովքեր եք ապրում։ Ես եմ, կինս է, տղաս։ Տղաս, երկու աղջիկս ամուսնացած են։ Հայաստանում են ամուսնացել։ Հա։ Իսկ տղան դեռ չի ամուսնացել, թե։ Չէ, հələ չի ամուսնացել, կամուսնացնի։ Հայ տարիքում է։ 28։ Հա, դեռ ժամանակ ունի, ոչինչ, շտապելու բան չկա։ Չէ, ժամանակ դաժե շանում։ Արսնացու եք ման գալիս։ Հա։ Հաշտացի։ Լավ փեսացու ունենք, ինչպես հիշում եք, նախորդ գյուղերում էլ ասացի, լավ փեսացուներ ունենք, լավ ունևոր տնով, տեղով, այգիով եւ այլն, եւ այլն։ Այստեղ էլ ունենք գետաշենցու զավակ, որ պիտի նոր ընտանիք կազմի ու շատ թորներ Բենյամինի պարգևի։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Շնորհակալություն, ոչինչ։ Այո, աղավնիները ինձ հետաքրքրեցին, պարոն Զաքարյան, Անդրուշ։ Անդրուշ։ Այո։ Պարոն Անդրուշ Զաքարյանի տուն ենք եկել, ձեր տունն է, չէ։ Այո։ Բնական է։ Շատ ունեք։ 25 ադեր մանրից տալիս եմ։
Մարից Հավով գալիս է ուզում է տալիս եմ։ Նվերեք տալիս։ Հա, բայց անեմ։ Էդ անեմ։ Ծախելը չեմ ծախել։ Այո, քի չեն կարում։ Դրա պայլն ի՞նչ է։ Չգիտեմ։ Առավոտ երիգուն ծորեն գարես լսնեմ ուտեմ են։ Մեկ էլ տեղ ունեմ, այո։ Ձեր հիմնական զբաղմունքը ի՞նչն է։ Գյուղատնտեսությունն է։ Հողագործություն։ Ծառ դնել, մշակել, անաստապահություն։ Շատ անասուն ունեք։ Դե հիմա մի հատ է։ Իսկ ովքեր եք ապրում տանը։ Ես կինս երկու երեխես մերս։ Տղաներ, աղջիկներ։ Տղա, աղջիկ աշխատում են Արմենիա վայում։ Արմենիա վայնում, հա, գինու գործարան։ Այո, մեր հայտնի գինու գործարանից մեկը գտնվում է հենց այստեղ, արդեն մի քանի տարի։ Որպես պահակ։ Հա, ինձ թվաց ուզում եի ասել գինեգործ չի, ճիշտ մեկ հայտի ֆիլմ, այն որ գինեգործ է, այդ լավ է։ Բայց Տակառիկը։ Տակառիկ 0199-ի մեջ։ Չէ, որպես բաղ եմ աշխատում Դազադրած այգում։ Ընտիր խաղողից ընտիր գինի, չէ՞ այս տարածքում։ Արաղ, այո, ամեն ինչ տեղը տեղին է։ Իսկ դուք ինքներդ էլ ձեզ համար գինի գցում եք։ Դե առաջ որ այգում ունեի, չէի քանդի ծառ չէի դրել, ունեի գցում էի։ Ուրեմն հասկացա, խաղողը փոխել եք ինչով։ Ծիրանունի, խնձորենի, ինչու՞։ Ծառ, սաղ ծառներ եմ դրում, հետարեգան ծառներ են։ Հեսա մտնենք ներս, կտենանք։ Մտնենք։ Հա, սա էլ այդ փոխված այգին, հա։ Հիմա հասկանանք ինչու խաղողը հանեցիք ու դրեցիք պատխատու ծառեր։ Հին սորտի խաղող էր։ Ահա։ Հանեցի, ասի մի ծառ դրեմ։ Ծառը ավելի եկամուտ է։ Հա, եկամուտ է։ Եվ վերջում ինչպես խոստացել էին, եկակ մշակույթի տուն, Սասունիկի մշակույթի տուն, փորձենք հասկանալ, թե ինչով է զբաղվում մշակույթի տունը, ինչ խմբակներ կան։ Վերջում իհարկե կդիտենք մեր երեխաների խրոխտ հայկական պարերից մեկը։ Մասիսը մշակույթի տան տնօրենն է, ուրեմն ինչ խմբակներ ունենք։ Ունենք Պարի խմբակ, Կարու ձևի խմբակ ունենք, էտի այտենց խնդիրները լավ մի քիչ փակվեցին, բայց ժամանակի ընթացքում էլի կձևավորվի, ունենք գորկագործության խմբակ, ունենք գրադարան մեծ, գյուղը ընդհանուր երկու դպրոց ունի, Կարինի մեր համայնքի թաղամասը, բոլոր գյուղները ընդհանուր օգտվում էին գրադարանից, այնցա որ մեծ գրադարան ունենք, լավ թանգարանային մաս, պահպանվել է մեր, պահպանել ենք մեր հնությունը, ժող գործիքներ են, հին կավեր են, Քանոնը, թառը, ուդը, կահկարասին եւ այլն։ Իսկ Պարի խմբում քանի երեխա է պարում։ Պարի խմբում մոտավորապես 22-ն են ու կար մեծերի փոքրերի խմբակ, հիմա ընդհանուր բան ենք արել, միացել ենք իրար, ստացվել է մի հատ նորմալ մեծ խումբ ու բավականին հաջող խումբ է։ Դրանով մենք համոզվում ենք, շնորհակալություն։ Մենք Սիրելի բարեկամներ, գտնվում էինք այսօր ձեզ հետ միասին, շրջում էինք ձեզ հետ միասին Հայաստանի Հանրապետության Արագածոտի մարզի Աշտարակի տարածաշրջանում և սա Սասունիկ գյուղն էր։ Երկիր մեդիայի եթերում երկիրը երկիրը հաղորդաշարի հերթական թողարկումներն էին, ձեզ հետ կհանդիպենք արդեն հաջորդ շաբաթ ու միասին կշրջենք մեր հայրենիքի մեկ այլ մարզով, կլինենք մեկ այլ գյուղերում, կհանդիպենք էլի իրենց հայրենիքը սիրող, հայրենիքում աշխատող ու արարող մարդկանց հետ, մեր երկիրը, երկիրը։